Ուղիղ 1 տարի առաջ, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը պատերազմ սկսեց Արցախում։ Շատ արագ պարզվեց, որ պատերազմում ներգրաված էին Թուրքիան եւ ահաբեկչական խմբավորումներ։ 44 օր տևած այս պատերազմը ավարտվեց Նիկոլ Փաշինյանի ստորագրած Երակոմ փաստաթղթով, որը ըստ էության նշանակում էր հայկական կողմի կապիտուլյացիա, բայց այն խիստ անակնկալ էր ժողովրդի համար, որովհետև այս պատերազմը թերևս պատմության մեջ միակն է, որտեղ պարտվող կողմը մինչև վերջին վարկյանը անընդհատ հայտարարել է հաղթելու, գրավելու, ազատագրելու մասին։ Հայաստանի պաշտոնական քարոշչությունը 44 օր շարունակ խափեց սեփական ժողովրդին, Սփյուռքին, ողջ աշխարհին ու վերջում կանգնեցրեց փաստի առաջ։ Այս նոր շարքով ներկայացնում ենք 44-օրյա պատերազմի ամեն օրը, ինչ էր կատարվում Արցախում, բայց զուգահեռ ինչ էին ասում բարձրագույն պաշտոնյաները ու պաշտոնական հաղորդագրությունները։ Սակայն մինչ սեպտեմբերի 27-ը հիշենք, ինչ էր հայտարարում Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանի, ադրբեջանական լրատվամիջոցները, իշխանական շրջանակները, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարություն նոր կոմպոնենտ է մտցրել քարոշչական արշավի մեջ, այսպես ասած, կոնֆիդենցիալ ինֆորմացիաների բացահայտումը։ Ես ադրբեջանցի գործընկերներին խորհուրդ եմ տալիս չգնալ այդ ճանապարհով, որովհետև եթե մտանք այդ դաշտ, սկսեցին կոնֆիդենցիալ ինֆորմացիաներ տարածել, վախենամ դրանից Ադրբեջանի ներքաղաքական վիճակը հուսահատորեն ապակայունանա։ Այնպես որ խորհուրդ եմ տալիս վերադառնալ կառուցողական դաշտ, չգնալ տրորված ճանապարհով, եւ ես ակնկալում եմ, որ Ադրբեջանի նախագահը ի վերջո արձագանքի ասելով, որ այո, ինքը համաձայն է, որ Ղարաբաղի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի եւ Ադրբեջանի ժողովրդի համար, եւ Հայաստանի ժողովրդի համար, եւ Արցախի ժողովրդի համար։ Արդեն սեպտեմբերի 26-ին Նիկոլ Փաշինյանը որոշում է հանրայինի եթերում խոսել իր նշած կոնֆիդենցիալ հանգամանքների մասին։ Թե ինչ հանգամանքների մասին էր խոսքը, այդպես էլ ոչ ոք չիմացավ։ Հարցազրույցը խնամքով թաքցվեց հանրությունից ու եթեր չգնաց։ Հայկական մամուլը ողողվեց պատերազմ մեկնարկող պաշտոնական հայտարարություններով, ռազմական դրություն հայտարարելով։ Զուգահեռ Արծուն Հովանիսյանը Facebook-յան էջում սկսեց «Հաղթելու ենք» հեշթեգի շրջանառումը։ Այս հեշթեգով ըստ էության բթացվեց հանրության զգոնությունը։ «Հաղթելու ենք»-ը դարձավ պաշտոնական ստի հավաքական բարակապակցությունը, որի հետևում իրականությունը այլ էր, հենց առաջին իսկ օրից։ Այդ ընթացքում, երբ սահմանին կենաց մահուկրիվ էին տալիս հայորդիները, վարչապետ Փաշինյանը զբաղված էր հայրենասիրական բանաստեղծություններ ձոնելով, որը կարճ ժամանակ անց հեռացրեց իր Facebook-յան էջից։ Այնուհետև սկսվեց պոպուլիստական հայտարարությունների հիթ շքերթը։ Որևէ մեկը վեճ զոհավ, վեճ կորուստավ, վեճ վիրավորավ, թող չուսածվի։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստննականն է։ Կառավարման համակարգը հստակ աշխատում է երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունից մինչև դասակի ու ջոկի հրամանատար զինված ուժում։ Եթե գտել ենք մենք, որ պետք է սա այսպես իրականացնել, ուրեմն նշանակում է մեր պլանավորումը, մեր տեսակ, մեր պատկերացումները այդ ուղղությամբ են գնում։ Սա վիճակի հետ խնդրում եմ մի կապեք, վիճակը շատ լավ է, զինված ուժերը իրենց խնդիրը կատարում են փայլուն, եթե նույնիսկ կորուստներ ունենք, պատերազմում առանց կորուստներ չեն լինում, բայց հակառակորդին զսպում ենք եւ իր խնդիրները, ինչպես ասում եք, տապալվում են։ Այս պահի դրությամբ հակառակորդը արդեն իսկ կրում է մարդկային և զինտեխնիկայի զգալի կորուստներ։ Ադրբեջանը պետք է չգիտակցի, որ մեր բանակի մարտունակությունը այսօր բարձր է, քան երբևէ։ Պատերազմի ժամանակ ցանկացած կողմի, մանավանդ հարձակվող կողմի համար գլխավոր խնդիրը լինում է կատվածահար առնել բանակի մատակարարումը, բանակի ուժերը, խանգարել բանակի իրականացնելու իր պաշտպանական խնդիրները,
հակառակորդին ճշնամուն չի հաջողվել։ Սա ամենամեծ ձեռբերումն է։ Եվ դրա համար ես նշում եմ, մենք հաղթելու ենք։ Ես կհամարեմ, որ Ադրբեջանի առաջին օրվա խնդիրը չի կատարվել։ Պատերազմի հենց առաջին օրը Նիկոլ Փաշինյանը նաև հանդես եկավ չափազանց տարօրինակ հայտարարությամբ։ Ազգային ժողովի ամբիոնից նա հենց սկզբից ակնարկեց արդեն պարտության մասին։ Ինչու՞։ Պարտությունը ծրագրված էր, պլանավորված, սա մինչև հիմա քննարկումների թեմա է։ Եկեք պայմանավորվենք մի բան։ Եկեք պայմանավորվենք մի բան։ Ինչ են լինի, մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչում։ Իսկ զուգահեռ տեսնենք ինչ էր տեղի ունենում Ադրբեջանում։ Պատերազմի առաջին օրը Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տվեց 12 հաղորդագրություն, որոնցից 3-ը վիդեոուղեկցությամբ էին, որտեղ պարզ երևում էր հայկական զինուժի և տեխնիկայի մեծաքանակ ոչնչացման կադրեր։ Հայտնում էին մի շարք բնակավայրերի գրավման մասին, այնուհետև Ալիևը հանդես եկավ հեռուստաուղերձով, ուղղված Ադրբեջանի ժողովրդին։ Ղարաբաղ Ադրբեջան դր վե նիդա իշարասի։ Օրվա հայտարարություններն ավարտվեցին այսպես. Զինվորները մնացին մարտի դաշտում, Facebook-յան հերոսները գնացին քնելու, պատրաստվելով վաղվա հաղթանակին։